Ողջույն օրագիր նյուզի սիրելի հետևորդներ, այսօր մեր տաղավարում է երգչուհի դերասանուհի Արմինե Գրիգորյանը։ Բարևձեցիկին Գրիգորյան։ Բարևձեզ։ Քչերը գիտեմ, որ դուք այժմ էլ ակտիվ գործունեություն եք ծավալում, համերգներ եք ունենում։ Ինչ փուլում է այժմ ձեր մասնագիտական գործունեությունը, կարող ենք սպասել նոր երգերի, տեսահոլովակների։ Երևի թե մեկ շաբաթ առաջ, մի քիչ ավել գուցե, նոր երգ եմ ձայնագրվել։ Արդեն կա նոր երգ, ոչ իմ գրած երգը, ինձ համար մեր կոլեգաներից մեկը Իսրայելից Բեատա Ֆելդման, որը կոմպոզիտոր եւ երգչուհի, որը մեր ժյուրի անդամ էր Իսրայելի կողմից, Սպարսկոյ Յուզևի Նավարասիսկի, եւ ինքը ինձ համար երգեր գրել։ Շատ հետաքրքիր երգը, իմ ոչին նման, երևի թե ոչ լիարժեք, ես սիրում եմ ինքս ինձ համար գրել։ Իմ երգերը ես եմ գրում, երբ որ ինքդ ես գրում, ավելի հեշտ է ստեղավորվում մեջը, թե ձայնագրման ստուդիայում, թե ընդհանրապես կերպարային առումով։ Բայց ուրիշ երկը դժվար եմ տեղավորվում, բայց եւ ոնց որ տեղավորվել եմ, եւ երևի թե մի 10 օրվա մեջ կհանձնեմ հանդիսատեսի դատին, կլսեք եւ ուրախանանք, ինչպես միշտ ուրախ երկ։ Իսկ նոր համերգներ նախատեսում եք։ Նախատեսում եմ, հա, Գոհար ջան, որ ասեցիք, լրություն եմ անում, քչերը գիտեն, որ ես, այո, ես ամբողջ այս տարիների ընթացքում օր չի եղել, որ չզբաղվեմ իմ մասնագիտությամբ, ես միշտ էլ զբաղվում եմ, միշտ էլ երգում եմ, պարզապես ինչպես է հիմա, համացանցի դար է, անպայման դա պիտի դիտվի Instagram-ով եւ այլն բան, ես չեմ զբաղվում, նոր եմ սկսելու զբաղվել, նոր սկսում ենք զբաղվել, որովհետեւ կթվա թե ուշ է, բայց ուշ չի իմ դեպքում, իմ ոճը այնպիսին է, որ ես կարող եմ անընդհատ լինել բեմում եւ երգել, ես այդպես եմ կարծում։ Եվ ինչու չէի ներկայացնում առաջ, որովհետեւ երբ որ գործ ունես, մարդիկ ընդհանրապես տեղադրում են իրենց գործունեությունը օրվա, որպեսզի վաղվա օրվա համար գործ լինի։ Իսկ քանի որ ինձ մոտ նախապես ամբողջ զբաղված էր, ես տեղ չունեմ վաղվա օրվա, չէի գտնում կարիքը, որպեսզի ինչ որ մարդկանց վարձեմ, որպեսզի ինձ տեղեկացնեն իմ մասին։ Հակառակը, ես ուզում էի, որ քիչ, ինչ կան հնարավոր է, քիչ մարդիկ տեսնեն, իմանան, բայց հիմա արդեն պետք է, որտեղ ոնց որ սկսում եմ ինչ որ տարօրինակ ձևի, տարօրինակ հավեսի եմ ընկել, տարօրինակ ձևով, չգիտեմ ինչից է։ Դա ընդհանրապես ինչպես է մեր ոլորտում, ինչքան տարիքը բարձրանում է, ինչքան գործունեությունը իջնում է, չէ՞, ինձ մոտ հակառակ process է, ոչիցս ելնելով, որովհետև գիտեք բոլորը դերին ոչի, ես միշտ ասել եմ, որ ես Հայաստանի միակ երգչուհին եմ, որը չունի ոչ մի տխուր երգ, իմ երգերը բոլորը ուրախ երգեր, ես ուրախություն եմ տալիս մարդկանց, որի համար շատ ուրախ եմ նույնպես։ Ին Գրիգորյան, հարությունը ձեզ ավելի շատ հիշում է Հոբճան հավատա երգով, որը նաև մի խնջիկի ժամանակ կատարել եք Վազգեն Սարգսյանի համար։ Ինչ կհիշեք սպարապետի մասին, ինչ հարաբերություններ եք ունեցել իր հետ։ Այո, այդ երգով, ես այդ երգով եմ ճանաչվել, կարելի է այսպես ասել։ Ինչ հարաբերություններ էր սպարապետի հետ։ Բնականաբար շատ ջերմ, շատ լավ, ես դուքով էի խոսում իր հետ միշտ, ինքը ինձ է դույով, միշտ շատ հարազատի պես, սկսի բան էր, նախարար էր, հետո վարչապետ էր, հետո սպարապետներ մեր, ու գուցե շատերը իմ փոխարեն, եթե լինեին, այդ հարաբերություններից օգտվեին եւ էլի դույի անցնեին, կամ այսպես շատ ընկերական, ես իհարկե Սուբարձինացյան միշտ եմ պահել ոչ միայն սպարապետի հետ, ընդհանրապես բոլորի հետ, հատկապես տենց ես չեմ սիրում ավելի առաջ գնալ, որովհետև չափի զգացողությունը շատ լավ է, հատկապես այդ ոլորտի մարդկանց մեծ հարգանքով եւ հիշողությամբ եմ լցված իր անձի հանդեպ, շատ հետաքրքիր դեպքեր են եղել կյանքում, իհարկե փոքրիկ-փոքրիկ դեպքեր կան շատ, չեմ կարծում այսօր ժամանակ է դրան պատմելու, որովհետև դա մի առանձին հաղորդում է պետք երևի, որ ես դրա պատմեմ, ինչքան դեպքեր են եղել, բայց շատ հաճախ հանդիպումներ, որովհետև հանդիպում ասելու ոչ թե ինչ-որ պայմանավորվածություն հանդիպում, ես ամեն օր համարյա ամեն օր երգում էի իրենց համար, ես այն տարիներին համարյա ամեն օր երգում էի կառավարական բանկետներ, կամ դե չէ որ ամբողջ Հայաստանով քիչ առաջ էլ խոսեցինք, որ
ունեցել եմ մենա համերգներ բոլոր քաղաքներում, եւ այդ քաղաքներում եւ գյուղերում շրջաններում ամենտեղ գյուղապետները կամ քաղաքապետերը միշտ համերգից հետո այդ բանկետներ ու ես ամբողջ կյանքս այդ բանկետներով եմ հիշում կրոմի բացի համերգներից Եվ ուզում ասեմ, հաճախ տեսնվում էինք այդ բանկետներին, Սպարապետի հետ շատ հաճախ, Սպարապետը նույնիսկ իմ համերգին է եկել Երկի թատրոնում, անցյալ հաղորդման մեջ նույնպես պատմեցի անցյալ հարցազրույցին։ Շատ ջերմ, շատ հարգանքով, նույնիսկ այդ օրը, որ ես երգում եմ, այդ վիդեոն, որ տարածվել է, ինձ մեր ընդհանուր ընկերներից կարելի ասել տարիքային իհարկե մեծ սահմանով, հիմա Հայաստանում չի ապրում, պատմեց այդ օրվա մասին, ասում է, գիտես, որ դու երգեցիր, հետո ես սպասել եմ, իքչ հետո նորից եմ երգել, չէ, երկու երկա տեղ, մի հատ էլ Շարաննա, այդ ընթացքում իմ երգը Վազգենը գնացել է Սպարապետը երգից հետո, պատահական շուտ են դուրս եկել, ինչ-որ մարդիկ մոտեցել են, որ իրեն ճանապարհեն, ասել է Արմինեին, նոր մոտ կարգին տեղը, տեղին ճանապարհեք, ես վայրենիներից ասես, պատահասել, տիպը միշտ միայն լավն եմ հիշում ջերմը եւ փառք եմ տալիս, որ ես ճանաչել եմ Սպարապետի պես անձնավորությանը, որը մեր բոլորի Սպարապետներ, մեր, ինչ ասեմ, այսօր նման մարդիկ են պետ մեր երկրում, երևի թե կծում են էլի Սպարապետներ, հոգուն լույս։ Գաղտնիք չէ, որ դուք 2018 թվականին աջակցել եք իշխանապողությանը, նաև երգել եք Հանրապետության հրապարակում։ Չեք փոշմանում, որ աջակցել եք Նիկոլ Փաշինյանին, շատերը հենց ձեզ այնտեղ տեսնելով էլ միացել են պայքարին գուցե։ Եթե այսօր էլ լիներ նույնը, չիմանալով հանդերձ, այո, պաշտպանել եմ, բայց դա տևել է փառկասու, գոնե շատ քիչ, որովհետև եթե այսօր էլ լիներ, նույնպես լիներ, ոնց որ առաջ էր, նույնը կլիներ բնականաբար։ Իսկ ինչ վերաբերում է փոշմանել, իհարկե ոչ միայն ես, ազգն էր կանգնած, ազգի 73%-ը, եթե ես ճիշտ եմ հիշում, 73%-ից գուցե չգիտեմ ինչքանն է փոշմանել, բայց չէ որ շատերն են փոշմանել, եւ գիտեք ինչն է ինձ միշտ բանանում, ուրեմն մարդկանց են մեղադրում, որ պաշտպանել է, բայց մետարքիր բանն է տեղի ունենում, ուրեմն մարդկաբայց նրանց չեն մեղադրում, որ ստել են, այսինքն վատ սխալը, սուտը իրենք են արել, որ մեզ ասել են, որպես դաստիարակված մարդ, եթե ես ձեզ մի բան ասեմ, ասեմ, 5 րոպեից ներքևն եմ, դուք եկաք դիմավորեցիք, ճիշտ է, դուք չգաք դիմավորեք, մի հատ էլ ես մեղավոր դուրս գամ, այդ նույն տարբերակն է լինում, այսինքն մի հատ էլ մարդկանց են մեղադրում, որ պաշտպանել են, բա պաշտպանել են, որովհետև ուզում էին փոփոխություն, ուզում էին երկիրը առաջ գնար, Եվ հետո տեսանք ինչ, բնականաբար, ասեմ ավելի, ես պատերազմից առաջ եմ նույնիսկ, ես կորոնավիրուսի ժամանակ եմ հասկացել շատ բաներ եւ Ինչից հետո հասկացաք? Կորոնավիրուսի այդ փոքրիկ այդ դահաճ բաները իրենց կազմակերպած, ոչ միայն փոքրիկ, նաև մեծ, երբ որ իրենց կողմը բոլորը աշխատում էին, շատ լավ էր ամեն ինչ, իրենք կարող էին, իրենց ամեն ինչ կարելի էր, բայց սովորական մարդկանց ոչինչ չէր կարելի, միայն նամորդնիկներով փակված, ճնշված, ինչքան մարդիկ, ես այդ օրերին ճնշում ունեցա, ինչ օրս, ես չունեի տենց բաներ, ինչքան մարդիկ հոգեպես ճնշվեցին, շատ, ինչքան, չեմ ուզում վատ բաներից խոսեմ, բայց հիվանդները պարկերի մեջ, հիշում եք, եվ բայց իրենց կողմին ամեն ինչ կարելի էր, սուտի սարքած են, որ ահացան էսպես ստոպ կամերը միացնում են, մեկ էլ էսպես քայլելով մտնում են ինչ-որ ռեստորանային համալիրներ փակելու, ստուգելու, այդ էժան խաղը, այդ ամեն ինչ, այդ սուտը, այդ ամեն ինչը, եւ 10 ամիս չաշխատելը, 10 ամսվա մեջ մի անգամ վճարել 68,000 դրամ մարդկանց, մի խոսքով շատ տհաճ բան, ես, այսինքն մինչ այդ ես հասկանում էի, գիտակցում էի, որ արդեն սխալ է, այդպես չպիտի լիներ, դրանից հետո ավելի փաստացի բաներ եղան, օրինակ դրանք ոնց որ ասցի եւ շատ ու շատ բաներ հիշում եք, ուղղակի պատերազմից հետո առավել, իսկ պատերազմը արդեն որ սկսվեց, ես նույնիսկ մեկ վայրկյան կասկած չունեի, որ
բավալի լինելու եւ մենք պարտվելու ենք, որտեւ արդեն գիտեի իրենց եւ իրենց ծրագիր, արդեն իսկ պարզ են, չէ՞ որ փոքրիկ երեխաներ չենք, կյանք ենք տեսել եւ իմաստ ունացել ենք եւ պարտադիր չէ ինչ որ բաներ տեսնենք, նոր հասկանանք, կան մարդիկ, որոնց նայում ես եւ ընդհանուր խարակտերիստիկան տալիս ես, դա գալիս է տարիքից եւ փորձից կյանքի։ Եվ քանի որ իրենք ինձ շատ ջահել են երիտասարդ են, իրենցից շատերը գալիս էին մեր ՄԱՖ կլուբը, մենք ՄԱՖ ակումբ ունեինք ժամանակին, իրանք դեռ շատ երիտասարդ էին, գալիս էին մեր ՄԱՖ կլուբը, ես իրենց ամեն մեկին շատ լավ գիտեմ, ստախոսներին, որ այն ժամանակ լավ սուտ ասում են, լավ էլ է խաղը, բաշե ՄԱՖ-ը ոնց է սուտ լավ ես ասում, ու մեզ մոտ են սուտ ասել սովորել, մի խոսքով, ու արդեն պարզ էր, շտոկակ, դրա համար ովքեր են եկել կոնկրետը։ Այդ մեկը չասեմ։ Այդ մեկը չասեմ, դա արդեն մեկը մյուսի հետ կապ չունի։ Դա ինչ պարտադիր է անձնական բանը, ակումբի հաճախորդների անունը տալ։ Չեմ կարծում։ 4 տարի ենք ունեցել ՄԱՖ ակումբ, դա տևել է 2008-ից մինչև 12 թվականը։ Եվ այդ տարիներին իրենք բոլորը երիտասարդ էին։ Մի բան կարող եմ այդ ժամանակներից ասել, ես 12 թվականին որոշեցի գնալ եւ երկրից դուրս ապրել դուրսը։ Մշտական։ Մտածում էի, հետո չէի մտածում, ասում էի մշտական, բայց գիտեի, որ հետ եմ գալու, բայց ինչից հետո եղա, օրինակ այդ մաֆակում ես 6 տարի չեմ երկել։ Իմ կյանքում 6 տարի եղել է, որ ես ակումբների մինչև այդ ակումբները, մինչև ինքանը։ Հետո 6 տարի չէ երկում, բայց հեռուստատեսությամբ իմ արևն էի վարում եւ այլն, այսինքն ոլորտում էի, բայց կոնկրետ երկել չէ երկում, զբաղված էինք ՄԱՖ ակումբով։ Այնպես ստացվեց, որ 6 տարուց 4 տարի ՄԱՖ ակումբ ունենք, ես իմ ընկերու հետ միասին բացել էինք ժամանց, ժամանցի վայր ուղակի մեզ համար թեկուս, բայց ես իմ կյանքում հասկացա այդ օրերի, որ ես առաջ մինչ այդ օրերը ես այդքան շատ չեմ շփվել ոչ իմ ոլորտի երիտասարդության հետ։ Էնպես է եղել, որ ես միշտ իմ ոլորտի մարդկանց հետ եմ շփվել, իսկ այդ տարիներին, այդ 4 տարին ՄԱՖ ակումբի ժամանակ բնականաբար տարբեր կատեգորիայի մարդիկ են գալիս եւ շփվում ես մարդկանց հետ, եւ ես առաջին անգամ տեսա մեր երիտասարդության հետ առաջին անգամ ծանոթացա իսկապես, որտեղ իսկականը այսպես են, դու նայում ես արվեստի մարդիկ են, ուրիշ տեսակ, պարզվեց ինձ համար, որտեղ ես այդ փոքր չէի, արդեն բավականին մեծ տարիքի, ոնց որ այսպես մի հատ բան տեղի ունեցավ, ես շատ լավն են իհարկե շատերը, բնականաբար շատ զարգացած, շատ ռազմիտի, շատ եւ տեխնիկի ռազմիտի եւ այլն, շատ ավելի խելոք գուցե մեզանից, մեր սերունդից, որտեւ միայն այն, որ համացանցը իրեն ժամանակ է եղել, արդեն դա մեծ առավելություն է, բայց քիչ հոգի ունեցող հոգի չկա, մենք տեսակ գիտեք, սովետական մուլտիկների վրա ենք մեծացել, բարության, այդ սովետական ֆիլմերի, պարտադիր չի ռուսական, թեկուզ հայկական, մեր ամբողջ մեր դաստիարակությունը այդպես եղի, հիմա ինչ են սովորում երեխաները, հիմիկվա նայում ես գրքերը, հատկապես դասագրքերը, դա խելագարվել կարելի է, մենք ուրիշ են, մուտ կա խիղճ եւ այլն, իսկ այսը ես այդտեղ տեսա երիտասարդներ, որոնք կարող էին գալ ինչ-որ դեպք պատմել օրվա, մինչև խաղը սկսելը, ոնց է նստած մարդիկ ու պատմում էր, թե իր անկերը ինչ-որ մի հատ շատ դաժան բան է արել ու բոլորը ծիծաղում էին դրա վրա, ես զարմանում էի, ես շոկ էի ապրում, ես հետո նայում էի իրենց, այդպես 4 տարի խաղացի այդ խաղը, հետո այսպես մի բան տեղի ունեցավ ինձ հետ, ինքս իմ մեջ սկրի մի հատ, ասեցի Գոսպոդի, ու ես ուզում եմ այս հասարակության մեջ մեծանամ, ծերանամ, գնամ թոշակի, ասեցի սրանք մարդկանց կները կարտահայտության համար հազար անգամ քացով թոշակ կտան եւ թքելով մարդկանց վրա։ Ուրեմն որ ասում անի прошлой 20 лет, անցավ 10-12 տարի, այսօրա 12 անցել ժամանակ, դեռ մի 10 տարի։ Ես իհարկե գնացի Ֆրանսիա, չապրեցի, հետ եկա բնականաբար։ Ես ասացի, ավելի լավ է ես գնամ այս երկրից, որպեսզի ես այդտեղ չծերանամ։ Այս երիտասարդների մեջ չծերանամ։ Ու գնացի, գնացի ինչպես ամեն անգամ, երբ որ երկրից գնում ես, մի դիպրեսիայից դուրս ես գալիս, մյուսի մեջ ես ընկնում ու վերադառնում ես,
Վերադարձա ուզած չուզած նորից հայտնվեցի, բայց ոչ իհարկե արդեն մաֆակում չունեի, դա ընդամենը 4 տարի էր։ Եվ տեսնում եք կյանքը ինչ եղավ, անցավ այսքան տարի եւ համարյա մոտարապես նույն բաները տեղի է ունենում, որը ես մտածում էի առաջ։ Այդքան բան կարող եմ ասել, թե չէ ովքեր են եղել, չեմ ասի, արդեն մոտարապես բարձ ովքեր են եղել։ Իսկ առհասարակ ինչպես եք վերաբերվում շոու բիզնեսի այն ներկայացուցիչներին, որոնք քաղաքականության մեջ իրենց դիրքորոշումը հայտնում են։ Հայտնում են։ Այո։ Շատ նորմալ։ Ինչ քաղաքական դիրքորոշման մասին խոսում են, օրինակ են ծառայում, ինչպես որ դուք 2018 թվականին ուծա շատերի համար։ Կան իներտ մարդիկ, пассив ավելի, որոնք սկզբից էլ չեն խոսել, հետո էլ չեն խոսում։ Դրան ավելի նորմալ կարող եմ նայել, տեսակն այդ մարդու կամ վախենում է ընտանիքի եւ հազար մի հարց կա։ Բայց այն մարդիկ, ովքեր սկզբից խոսել են, հետո տեսնում են սխալ է գնում ու չեն խոսում, այդ դրանց լավ չեմ վերաբերում։ Եթե խոսել ես, խոսի մինչև վերջ, ոնց որ ես բարձրաձայն եմ խոսել, իսկ այդ որ ասում եք երկել հրապարակում, այո, բոլորն էլ երկեցին, երկիչները մեկ-մեկ երկով երկել ենք, ոչ կոչ են կարել, ոչ ասել ենք ինչ որ, բայց երկել ենք։ Բայց ես ունեցել եմ լայվ, երբ որ իմ եղբոր թեման էր, երբ որ 60 հոգի ստորագրել էին, հիշում եք։ Այո։ Այդ ժամանակ 600 000 մարդ հարցակվել էին այդ 60 հոգու վրա եւ աշխարի կեղտն ու մանն էին գրում կոմենտներ եւ ես ինչ որ բաներ, ես պարզապես լայվ արեցի եւ բանը դիսկորոշումը ասեցի, թե չէ ոչ կոչեր, ոչ ինչ որ միտիկների մասնակցել բան չէ, ես իմ կարծիքը ասեցի, բայց հետո երբ ես հասկացա, որ ոչ թե ես եմ սխալվել, այլ իրենք են ինձ խաբել, այդ ժամանակ մի անգամ արտահայտվեցի իմ կարծիքը ասեցի, որ թե ես ինքս ինձ կամաչի լրի, այսպես փախկվեի բան, լրի թող չիմանան ինչքան պիտի լրես, նորմալ է, մարդը պետք է խոսի, եթե խոսել է, չեմ ասում բոլորով թող կանգնեն միշտ խոսեն, ոչ, ընդհանրապես հակառակը, ես միշտ մտածել եմ, որ արվեստի մարդը պիտի չխառնվի քաղաքականությանը երբեք, բայց այս օրերին չի վերաբերում, այս օրերը օրհասական են, իշխար եւ շատ վտանգավոր, մենք այս 4 տարվա մեջ ենք ամբախենալու, ենք ամբատ բաներ տեսանք, չի գալիս այն ժամանակ լռել, իսկ եթե չլիներ 20 թվականի պատերազմը եւ դրանից հետո լիքը արհավիրքներ, կարելի էր լռել, որովհետեւ սկզբի մենք մասնագետ չենք, քաղաքական գործիչներ չենք, որ կարծիքներ ասենք, հակառակը նույնիսկ դեմել եմ, ամեն մարդ պետք է իր գործով զբաղվի, բայց 20-ից հետո դա չեղավ արդեն, նույնիսկ երբեմն ամոթել է, որ չխոսեն, դե ամոթ բառը քանի որ չի գործածվում արդեն երկար տարիներ է մեր երկրում, չգիտեմ ինչ բառ ասեմ, բայց երբեմն պետք է արտահայտես քո դեմքը ցույց տաս մարդիկ, որ հասկանան ով ես դու։ Հսկանալի է։ Ձեր եւ Աշոտ Ղազարյանի ընտանեկան լուսանկար դուետը վերջերս նորովի ներկայացվեց, լսել եք կատարումը, ձեզ դուր եկել է այն։ Այո, լսել եմ կատարումը, ասեմ ավելին, ես եմ թույլ տվել, ինձ զանգահարել է իրենց պրոդյուսերը, երևի կարելի ասել, զանգահարեց, ասեց մենք ուզում ենք այս երգը նորովի սարքենք, ես էլ սիրով համաձայնվեցի, որովհետև այդ երգը նկարահանվել է երևի, չգիտեմ, 2001 կամ 2000 թվականին, նույնիսկ թիվը չեմ կարող հիշել, Արթուր Վարդանյանն է նկարել, մեր շատ սիրելի ռեժիսորը։ Դրանից հետո, քանի որ դուետ է, ես իմ ամենօրյա ծրագրում չեմ երգում, չէ՞ որ Աշոտ առանձին է ապրում, բնականաբար մենք համերգների ժամանակ ենք իրար հետ երգել, երկը ափսոս էր, ինքը միայն կլիպը նկարվել էր, Նարես էլ մեր Նարեն փոքրիկ բալիկ է խաղում, տեսնում եք մեջը փոքր այն ժամանակ, եւ երկը ոնց որ դրած էր այն ժամանակ, որ խնդիրներ եմ ունեցել, ինձ չեն ցույց տվել հեռուստատեսությամբ այդ երկերը, ես լիքը երկեր ունեմ, որոնք համացանցել չկար, որ մարդիկ իմանային, իսկ հիմա արդեն կա համացանց երկերը, մարդիկ ոնց էլ չլինի ուշ թե շուտ լսում են այդ երկերը, եւ բաստ օրնակ, օրնակ այդ երկը, եւ ոչ միայն դա, Երևանի սիրուն տան, որը տեսնում եք բոլորը երգում են, իսկ այդ երգի տարբերակը շատ ուրախ լավ երգ է եղել, շատ անսպասելի, շատ հետաքրքիր, մի քիչ
տարբեր է, գուցե բարերը մի քիչ փոխված են իրենց մոտ, ես այդպես բարեր չեմ գրել, երկը ես եմ գրել, եւ հեղինակն է գրված անշված այդտեղ, մնացածը շատ նորմալ, ես նորմալ եմ նայում, երբ որ նորովի երիտասարդները ներկայացնում են, դա կյանք են տալիս երկին, բոլորը մոռացել են, եթե շատերը չգիտեին էլ, նոր են գրում են ինձ, ամեն օր այնքան են գրում, սա ձեր երկն է, սա դուք եք երկում, թե՞ ասում ասում եք։ Եվ ի՞նչ կարծիքներ են հնչում, հանրությունն առավել հավանում է ձեր տարբերակը, ձեր եւ Աշոտ Ղազարյանի, թե այս նորովի։ Գոր ջան, արդեն հանրությունը պետք է ասի, բնականաբար երկուսն էլ արքիր են, նա ուրիշ, նա տեսահոլովակ է, նա ավելի կամերչսկի չի, սա կամերչսկի է, սրա տակ կարող են պարել, բան, կոմերցիոն պեսնի, իսկ ես մենք չենք կարել որպես կոմերցիոն երգ, մենք սարքել ենք պարզապես ամերիկային երգ եւ տեսահոլովակով։ Այսինքն իմ Երևանը սիրուն տղա երգն է կոմերցիոն, բայց ոչ այդ երգը, իսկ իրենք կոմերցիոն են արել, ավելի այսպես քեֆային, որը նույնպես շատ հետաքրքիր է լսվում, շատ լավ երիտասարդներ են, ես այսպես եմ նայում, եթե շատերը հավանում են դա, ուրեմն դա լավն է, անկախ նրանից դու հավանում ես թե չէ, ամեն մարդ ունի իր կարծիքը եւ պետք է հարգել մեծամասնության կարծիքը։ Շատ ողջունելի է, ուրախ եմ, կան երկեր շատ, որոնք ես իմ ամենօրյա ծրագրերում չեմ գործածում եւ սիրով տալիս եմ, բոլորն էլ երգում են իմ երգերը, մեծ սիրով, բայց չեմ սիրում, երբ որ այնց առանց զգուշացնել, մի ամիտ հատկապես ծանոթ մարդիկ, մեկին միտը տեսնեմ երգում, ասենք ընդհանրը չեմ ասում ինձ զգուշել, կարող ես իհարկե երգել, ոչ թե ինձ պիտի բան անես դրանից մեծարես, ոչ, էլեմենտար կուլտուրայի հարց է, շնորհքի հարց է, տեղեկացնես պարզապես, ոնց ես ասենք թե դուք հետո ինչ որ դուք ձեր պայուսակը ընտրեք դրել, բան չի կարի, ես չեք, ես չպիտի գնամ առանց հարցնել վերցնեմ կամ ինչ իրավունք ունեմ, չէ, պետք է պարզապես զգուշացնել, ես ավելի կուրախանամ, ես ավելի կշոյվեմ, թաքում թաքում որ երգում են, բուկվարն է երկու օր առաջ էլի մի աղջի, անթատ համացանցով գրում են, կարող եմ ձեր երգերը, սիրո երգեք, բոլորը երգում են, դուք էլ երգեք, հակառակ ես շատ ուրախանում եմ, որտեղ 20 տարի փակված լինելով հանդերձ այդ երգերը փակված են եղել, չեն դուլ տվել, ես երգե մարդիկ, հիմա տեսնում եք ինչ է տարքիր բանա դուրս գալիս, կյանքը ինչ բանա չէ, ինչքան էլ փակեն, պահեն, մեկ դուրս գալուց պետք է դուրս գան, խոսքով շատ ուրախանում եմ, շատ էլ լավ երգ ապրեն իրանք։ Քննադատները ինչ կարծիք ունեն ձեր երգերի վերաբերյալ, առհասարակ ինչպես եք վերաբերում քննադատություններին, ով է ձեր ամենամեծ քննադատը, ում կարծիքի հետ հաշվի եք նստում կամ հաշվի եք նստել։ Իմ քննադատը իմ հանդիսատեսն է, եւ երբ որ ինչ-որ առաջարկություն են անում, ես շատ ուրախանում եմ, փորձում եմ իրենց ուզածով լինի ինչ ու ոչ, իսկ ինչ վերաբերում է քննադատությանը, Գոհար ջանիս, գիտեք ինչ զակալկա ունեմ, 92 թվականից երգում եմ, դուրս գա առաջի անգամ դուրս գալուց էլ ինքան մետարքիս ասեմ, ոչ մի չեմ եղել, որ ոնց են չլինի քննադատել, բայց երբեք տենց բան չեմ արել, ինչ այսօրվա քննադատներից ես միշտ ասել եմ, ես երգչուհի չեմ, ես դերասանուհի եմ, ես վոկալիստ չեմ, ես եմ ինձ համար երգեր գրում, ես ոչ եմ ստեղծել ինձ համար, եւ դա կարող է շատերին դուր գալ եւ շատերին դուր չգալ, ես չեմ պարտադրում, որ իմ երգերը, ես ուրախ երգեր եմ երգում, ասացի արդեն, ես մասնակցությամբ դերասանուհի եմ, ոչի մեջ երգեր եմ ստեղծել, երգում եմ եւ չեմ պարտադրել, եւ միշտ ասել եմ, ես իսկ երազեի շատ այնց լավ երգիչներ ունենք, իրենցպես երգեի որպես երգչուհի, ես երգչուհի չեմ, բայց կյանքը ցույց տվեց, որ իրենք էլ ինքպես չեն կարող երգել, ոչ ես իրենցպես կարող եմ երգել, ոչ էլ իրենք իմ երգերը ինքպես, որտեղ կյանքը ցույց է տվել, որ իմ երգերը միայն ես եմ կարողանում երգել, եւ դա նորմալ երևույթ է, այնպես որ եթե քննադատում են, դա էլ է նորմալ, ինչ կա, որ իսկ ով է ասել, որ պարտադիր պիտի բոլորը քեզ սիրեն, դա կլինի տարօրինակ, եթե բոլորը քեզ սիրեն, շատ նորմալ եմ նայում, ինչի մասին է խոսքը, այսպես ազատ հրաշալի կյանքով միշտ արվեստի մեջ ապրել եմ, ոնց էլ չլինի, կլինեն այսպես բան, մարդիկ, որոնք ինչ-որ բաներ կասեն, նոյ ռադիպոգ աստված իրենց հետ, ով ոնց վերաբերվում է դիմացինին, այդպես իրեն է վերադառնում ամեն ինչը, այնպես որ այդպես վատ կոմենտներ մեկ-մեկ գրում են,
իմ մասը չի խոսքը, բաշտ որ տեսնում եմ լենտայով, ոնց ենք չէ, բոլորը տեսնում ենք, չար, չար մարդիկ գրում են կոմենտ, թե ինձ էլ եղել է դեպքեր շատ, առաջ չէր լինում ես, 2020 թվականից սկսվեց, ես ինձ համար նեց անսովոր էր, որ վատ էի սովոր էլի, որ ինձ միշտ լավ բաներ գրել, թե պարզվա ինձ էլ են վատ բաներ գրում, ասում եմ ինձ այս աշի տալի, ես տեղում հասկանում եմ, որ սրանք դժբախտ մարդիկ են, կայացած իր կյանքով զբաղված մարդը ուրիշին չարություն չի գրի, այդ դժբախտ նեղված մարդիկ էլ, իսկ դժբախտ մարդիկ լիրը ստեղծում դառնում են նրանից, որ վատ կյանքից, վատ կյանքը տրվում է իրենց վատ մտքերից, չարությունից, կյանքը ոնց է, երբ որ ինչքան լավատես ես, ինչքան բարի ես նայում կյանքին, ամեն տրվածը լավով ես նայում, ոչ թե մտածում ես, ինչ վատ օր էր, չէ, լավ օր էր, որտեղ ավելի վատ օր էր կա, որ դու կյանքը ինչքան էլ փորձություններ է տալիս քեզ, ինչքան բաներ է լինում, մարդկա հաղթահարում է, մարդկա չի հաղթահարում, չէ, կյանքա, դե հիմա ով է ասել, որ այ այդ ընթացքում, որ դու փորձության մեջ ես, կներեք արտահայտությանս համար ու դու չես դառնում աբիժնիկ կամ եսիմինչ, հետո կյանքը լավանում է, իսկ եթե դառնում ես չար և աբիժնիկ, գնալով ավելի վատանում է քո կյանքը ու դու ավելի քաոսի մեջ ու դժողքի մեջ էլ վերաբարթվում է իրենց կյանքը, այսքան բան, այնպես որ այդ մարդիկ իրենց են վատություն անում, ինձ ինչ, ինձ Աստված էս տեսակ աստեղծել, ձեզ էս տեսակ, ամեն մեկիս մի տեսակ աստեղծել, Աստծո ստեղծածի դեմ ոչ ոք ոչինչ չի կարող անել, շատ-շատ իրան չարություն ու վատություն անի, որն էլ թող Աստված փրկի նրանց հոգիները, այսպես ասեմ։ Ձեր հարցազրույցներից մեկում նշել եք, որ 2020 թվականից հետո անվտանգություն չեք զգում առհասարակ, իսկ այսօր դուք ունեք Արցախի վերադարձի հույս։ Չգիտեմ, ոչ մեկս չէինք մտածի, որ Արցախը կգնա մեր ձեռքից այս ժամանակ ու գնաց, իսկ հիմա կարող եք գուցե մտածենք, որ Արցախ կվերադառնա ու չվերադառնա, գուցե ընդհակառակը վերադառնա, չգիտեմ, համենայն դեպս ինչ-որ մի շատ հերվում, մի փոքրիկ այսպես հույս ունեմ, որ կվերադառնա, ոչ թե կվերադառնա, այլ երևի Ռուսաստանի կազմում կլինի, որտեղ մեր հայրենակիցները կգնան, անվտանգ կապրեն, ես այդպես եմ, երևի այդպես եմ ուզում նաև, որ ավել լավ է գոնե ռուսները չէ տիրություն անեն, քան ադրբեջանցիները, դրա համար այդպես մտածում եմ, պաչիմուտ է յատագնաձիյուս, դա Աստված գոնե այդպես լինի, որտեղ էլի եմ ասել սրա մասին, պատկերացնում եք, որ արջան մարդիկ տուն, կյանք, ամեն ինչ թողել են այդտեղ, մեզ մոտ մեր քաղաքում ասենք, մեկի մեքենայի վրա մի հատ փոքրիկ խազ է սանում, կարող են իրար սպանել, բայց այդտեղ մեքենաներ են թողել, տներ են թողել, կյանք են թողել, մանկություն, երիտասարդություն, սեր, ամեն ինչը թողել եկել են մարդիկ, դրանից մի դժբախտություն չհաշված ինչքան մարդ զոհվեց, չհաշված, որ նա դա առաջին է բնականաբար, հետո նոր նյութականի մասին ենք խոսում, այդքան ցավից հետո, դե անվտայո, առաջ մինչև 18 թվականը մենք բոլորը շատ անվտանգ էինք, ճիշտ է, շատ բաներ մեզ դուրս չէր գալիս, չէ, երկրում, բայց մենք երբեք չի եղել, որ քաղաքացին ապրելով քաղաքում իրեն այդքան վտանգված զգա, չաշված շատ, ես միշտ բան եմ եղել, լավ եմ վերաբերվել տարբեր ազգերին, բայց երբ որ մտածում ես տարբեր ազգերի այն բանի մարդկանց, տրուշյոկների մարդկանց են բերել լցրել, Հայաստան, Երևան, Երևանի գույնը, հոտը փոխվում է կամաց կամաց, չպիտի լինի տենց, այսքան նորից եմ ասում, այդ կոսմոպոլիտ բառը չեմ սիրում, որ առաջ էինք երևի ավելի շատ, բայց վերջի տարիներին ինքան բան տեսանք, արդեն կոսմոպոլիտ չենք, պարզապես նորմալ է, երբ որ այո, բոլոր երկրներում կան տարբեր ազգեր, մեր ազգը մի քիչ ուրիշ տեսակ էր, ուրիշ սևաչափով էինք ապրում, բայց բերել ասենք, թե չասեմ երկրների անուն, չնեղած, չվիրավորեմ երկրներին, բայց բերել ամենայն վատ խավը, որը վտանգավոր է, մուտք մտնել, պատիեզդ և այլն, ամեն ինչը վտանգավոր է դարձել, էլ չեմ ասում երկրի սահմանները, առաջինը նախ դա, սահմանները անվտանգ չեն, վտանգավոր են, ամեն րոպե կարող ենք արթնանալ, ոնց ա չես վերջի տարիներին, ինչ որ անդադար պատերազմի վտանգ,
ամեն րոպե կարող ենք արտանանալ, բարձում մեր երկրում չենք արդեն մենք։ Այդ էլ բաներ կա, որ սարսափեցնում է, թե չէ, օրվա աստծո տված օրով ապրում ենք էլի, ծրագրեր չենք անում, ինչքան կապրենք, կապրենք, բոլորս էլ։ Բայց գոնե այդ ապրած օրը անվտանգ զգանք մեզ, որը սկսվել է 20 թվականից հետո, ինչ դա չի եղել տենց բան։ Շնորհակալ եմ հետաքրքիր հարցազրույցի համար։ Օրագիր նյուզի տաղավարում այսօր դերասանուհի երգչուհի Արմինե Գրիգորյանն էր։ Ես էլ եմ շնորհակալ, Գոհար ջան, շատ հաճելի է, ջերմ ողջումներ եւ բարևներ մեր հրաշք հայ ազգին, Աստված օրհնի բոլորիս։ Իսկապես։ Շնորհակալ եմ։